Բարի երեկո, սիրելի հյուրեր, սիրելի հանդիսատես։ Ուրախ ենք ողջունելու ձեզ այս հյուրընկալ սրահում։ Այսօր ելույթ կունենան իմ սաներից մի քանիսը։ Ապրիլի 17-ին Անահիտ Հովհաննիսյանի նախաձեռնությամբ կազմակերպվել էր մանկական եւ պատանեական համերգ «Ջավախքի ապագա աստղեր» խորագրով, որտեղ սաները ելույթ ունեցան Ախալքալաքի ապագայի տանը, կատարելով ոչ միայն հայկական, այլ տարբեր ոճի եւ տարբեր լեզուներով երգեր, իսկ վերջում Անահիտը ելույթ ունեցավ իր պրոֆեսիոնալ կատարումով։ Ընդհանուր սաները 5-ն էին, այս առիթով քաղաքապետարանի կողմից համերգի վերջում ստացան պատվոգրեր։ Այսօրվա մեր միջոցառումը նվիրված էր Ջավախքի շնորհալի երեխաների, մանուկների, երիտասարդների կապակցությամբ էր։ Բացահայտելն էր մեր Ջավախքում գտնվող շնորհալի երգող երեխաներին, որոնց ես եմ դասավանդել մաստեր-կլաս դասերով եւ այսօր ուզեցի մեր քաղաքին, մեր ղեկավարությանը ներկայացնեի երեխաներին։ Նպատակ ունեմ նորից շարունակել իրանց ձայնը մշակել, արտիստիզմ դասավանդել, ձայնի մշակումը, այդ մաստեր-կլաս դասերը նորից շարունակել դասավանդել եւ որպեսզի որ կարողանամ ավելի տարբեր բեմերում ելույթ ունենան իրանք։ Խնդրեմ, ովքեր ունեն ձայնային տվյալներ եւ ցանկանում են երգել նորից, երգել, ես ընդունում եմ իրենց, ես կարող եմ իրենց ստուգել իրանց ձայնային տվյալները եւ շարունակել պարապել։